Ես պատերազմի մասնակից եմ։ 20 թվին Ես վերցրեք։ տղես զոհվել։ Ինձ դի են տվել։ Այս փաստորեն բանից պարզվում է ոչ թե իմ երեխեն զոհված է, իմ երեխեն գերության մեջ է։ Ոնց են Մինչև հիմա Արտակ Զենայանի 21 թվից Դուք այն օրվա մեր հանդիպման եղել եք։ Չէ, այս է տղեն։ Այս իմ տղեն է։ Աշխարհ էլ քանդվի, երկիր էլ քանդվի։ Էդ իմ Այս տղեն է։ վիդեոյի լինքը տվեք էլի։ Ունենք, պարոն Իսախյան, գիտեք, ես գործում Ունեմ, շատ վիդեոներ ունեմ։ Իրա մասին, իրա դեպքի մասին։ Հնչականում հաղորդում տվել եք դուք։ Այո, 22 թվին, բայց մերժված է եկե պատասխանը։ Անուն ազգանունը։ Ելինյան Արամ, Ելինյան Վարդան։ Որդին Արամն է։ Ելինյան Արամ։ Պրոստը Հիմա մեր եթերում է։ ազգանունը շատ մարդիկ ճիշտ չեն կարում գրեն, էլի, ասենք Եղազարյան բանը։ Ելինյան։ Ելինյան։ Կհիշենք էլ։ Քնչական հետ խոսեք, եթե հնարավոր է իրան էս, այսինքն կնայենք, հետո ինձ կասեք ինչա, ըստ այդ եմ կառաջնորդվենք, հա։ Լավ, պարոն Փաշինյան, ես ասեմ, մենք Չարենցավան համայնքի բնակիչներ ենք, անհայտ կորածների, գերիների եւ զոհվածների ծնողներն այստեղ հավաքված։ Այսօրվա դրությամբ մեզ հետաքրքրում է մեր հարցը։ Այն օրը հանդիպման Այն օրը հանդիպման պատճառով դուք ասացիք վերջում գրավոր կպատասխանեմ, Հիմա մենք X էլ, հա, Չէ, X չի եղել։ Հա, թույլ տուր Հիմա գրավոր պատասխանները պատասխանում։